Hari Erego, Ankam Yevas Hari Tuning, Miyasin, Derochukhosk Serdelu. Երբեմն գխորիմ արդյոք ավելի գեղեցիկ, ավելի կարևոր փանգա Աստծո խոսքը սերդելու գողքին հավատացյալներուս կյանքերու մեջ խիստ կարևոր է, որ Աստծո խոսքը սերդենք առողջ կերպով, հասկնանք ճիշտ միտքը, պատգամը, անձնականացնենք, եւ միայն այն ադեն է, որ մեր կյանքերը օրեոր կփոխվին, եւ դեր Հիսուսի գերբարանագից հավատացյալներ կլինենք. Ուրեմն գողջունեմ ձեզ մեր պրպչին անունով, եվ ուրախ եմ, որ միացած եք եվ գմիանակ, կարևոր է դերոջը խոսքը սերդել, սակայն դերոջը հետ որևէ կորց սերդողություն, այցելություն, վգայություն, այդ փոլորը պետք է սկսվի աղոթով։ Ուրեմն հիմա գաղոթենք, որ մեր ետքը 15-րդ գլխու, Հովանու ավետարանի 15-րդ գլխու 18-րդ համարեն կսկսինք սերդողությունը, աղոթենք։ Մեր սիրելի երկտավոր հայրը, մեր պրպչին, դեր Հիսուս Քրիստոսի անունով գմոդենանք կահուտ, այս երեգոյան զոհի ժամուն գերգրբակենք, անգամ եվս կուզենք Հու մեծությանդ մեջ, անսահմանությանդ մեջ սուզվիլ, խորասուզվիլ և գործվիլ, որպեսի թուն երևնաս, որպեսի թունը լաս, ամեն պանի մեջ, ամեն պան։ Մեր հայրը գսիրենք կեզ, գսիրենք կեզ, որովհետև նախ թուն մեզ սիրեցիր։ Չենք կրնար ըստ արժանվույն չափել հասկնալ քուսերդ։ Սուրբ Հոգին օրեոր մեզ կհայտնե, և բադարիկներ քովքովի կփերե, որպեսզի ավելի ճանչնանք քեզ։ Գաղութենք ով դեր, որ այս սերդողության բահը քո հոգիովդ կառավարես, առաջնորդես, օգտվինք և օրհնվինք, և ապա ամեն մեկս օրհնության միջոց ընլանք։ Քեզ կհանձնվինք և քեզ կհանձնենք այս աղոթքի սերդողության բահը Հիսուսի անունով։ Ամեն։ Ուրեմն քանի մահամարներ կգարտամ 15-րդ գլխու Հովանու ավետարանին, 18-ին 20 համարները։ Եթե աշխարհ ձեզ գադե, կիցեք, որ ձեզ մեն առաջ զիս ադեց։ Եթե աշխարհի եղածը լայիկ, աշխարհ իրենինները գսիրեր։ Հայց որովհետև աշխարհը չեք,
Haba yesez aşkare ındretsi. Anor hamar aşkar sezgade. Mitkeni perek. Ayn hoskı zorter ısı. Zaran ir deroçmen mets çe. Yete ziz haladzetsin, sezal bidi haladzen. Yete im hoskıs bahetsin, sernal bidi bahen. Dere ortne ir su hoskin ıntertsuma. Yete gehişek, antsyal serdogutyan verçavorutyan Հիսուս կխոսեր սիրո մասին, մեգզմեք սիրեցեք, ասկե ավելի մեծ սեր մեգը չգրնար ունենալ, երբ իր գյանքը իր բարեկամներուն համար գտնե։ Սակայն հանգարցոս նյութը կփոխվի, Եվ նյութը ադելությունն է։ Ուշագրավ է, որ նվազագույն 7 անգամներ ադել փարը կորձածված է։ Սակայն հիչ մը դարուդակ կսկանք չէ։ Ինչպես կրնան մարդիկ Հիսուսին եւ Հիսուսի ժողովրդին եկեղեցին ադել շատ դրամապանական չեն գտել, բայց ներգա աշխարը ցույց կտա այդպես է Ադելություն գա ամեն գոմ։ Եթե ադելություն գա, մեկենա եպար սիրո բագասը գա։ Եթե մարդոց սրդերում մեկ սեր չգա, ադելություն գիտելա։ Եվ որքան այսպես կոչված գրոնասեր կամ Հիսուսասեր մարդիկ ադելությունով լեցված են։ Երբ մեկը գադե թիմացինին ուրիշներուն, Ինչպես կրնա անոր մեջ աստծո սերը ներգայություն ունենալ։ Եթե մեկը ադելություն ունի, ինչպես կրնա քրիստոնյա գոչվիլ, լուրջ հարց է։ Հիսուս կխոսի այս մասին, Kaç kitnalo vor. Kani mı jamen? İsraili gronagan araçnortnere didi tadabardeyin yev ir arvina uzeyin. Ayser tirkavorumu գրոնական առաջնորդներուն։ Սակայն Հիսուս հրաբարագավ սորվեցուցած էր իր աշակերտներուն, թե օրմը հալածանք պիտի սկսի։ Անհիշած էր այս մասին, այսինքն հալածանքի մասին, նրան քարոզի մեջ,
Եվ ապա երբ իր աշակերտները գղրգեր ծառայության, երկու դարբեր առիթներով խոսած էր, թե հալածանք կա եւ հալածանք պիտի ունենան. Հովաննու ավետարանը մեզի գհայտնե ոչ թե միայն գրոնական առաջնորդները Հիսուսի հագարագեին, այլ նաև գուզեին սպանել. Գիտեք ադելությունը ինչ է? Ադելությունը գարաշնորթ է ամեն սատանայական քայլի, գարաշնորթ է ընելու, որ ընդհանրապես մարդու մտքի չանցնիր այդ բաները գգադարե ադող մարդը. Եվ ինչու՞ չէ ադող մարդը ասելու հետ մեկտեղ, ինչու՞ չէ պետք է գարենան գսել շագերդավոր հավատացյալը, որ գադե։ Որքան հավատացյալներ կան այսօր, որոնք ադելությամբ լեցված են։ Եվ ընդհանրապես այդ ադելությունը գծակի, երբ թշնամական հոգի գա, երբ փամը իրեն ձեռքը չանցներ և իրեն չեն գրնար ընել, և անոնք կմղեն ադելության։ Հիսուսի ծառայության ընթացքին ծածկված հագարագություն մգար իրեն հանդեպ։ Ետ կը այդ ծածկված հագարագությունը ադելության փոխվեցավ։ Եվ ադելութենեն ետ կալ բացահայտ հագարագության իր անձին, իր ծառայության հանդեպ։ Երբ Հիսուս այս նյութը արձարձեց, աշակերտները պետք չէ զարմանային, որովհետև անոնց զգուշացուցած էր և անոնք տեսած էին Հիսուսի ծառայության ընթացքին թշնամիներուն թիրքավորումը, հագարագությունը և ադելությունը։ Սիրելի հավատակից, մեկ բան հստակ ըլլալու է բոլոր հավատացյալներուն, թե մինչև դեր Հիսուս Քրիստոսի վերադարձը և կամ մինչև մեր մերնիլը, շատ էր մերնիլ պարը չեն սիրեր, գվախնան կխուսապին, բայց իրողություն է, օրմը եսալ, թունալ, պիտի մերնինք, եթե դեր ուշացնե իր քալու խոստումը։ Այս մարմինը, որ ունինք, հավիտյան չէ, ժամանակավոր է։ Ուրեմն, մինչև դեր Հիսուս Քրիստոսի փառավոր երկրորդ քալուստը և կամ մեր մերնիլը անհատապես և հավաքապար
հագարագություն, թշտանություն և ադելություն բիդի ճաշակեն։ Բայց որպես հավատացյալներ հավանաբար կհարցնենք, այդպիսի բացասական մթնոլորտի մեջ ինչ է գաղտնիքը, որով գրնանք հաղթանակ ունենալ։ Գարչ և ամփոփ պատասխանը Սուրբ Հոգին ներգայության զորությունն է։ Նախքան մարամասն սերդելը, թե Սուրբ Հոգին ինչ կերպերով կգործե եկեղեցի մեջ, ուզեմ բահմ անդրադառնանք, թե ով է Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին Աստված է։ Սուրբ Հոգին երրորդության երրորդ անձն է։ Հայր Աստված, Որդի Աստված և Սուրբ Հոգի Աստված։ Ուրեմն Սուրբ Հոգին երևակայություն չէ, Սուրբ Հոգին անձ է։ Սուրբ Հոգին ունի միտք, Հռոմեացիս 8-ը այդ մասին կհուշե, ունի կամք, Առաջին Կորինթացիս 12-ը, և ունի ըսկացումներ, Քաղաթացիս 5-րդ գլուխ։ Հովանու ավետարանին 15-րդ գլխուն 26-րդ համարը երրորդությունը գիշե։ Հիսուս Աստծո որդին Հոգին հորմե բիդի գրգե։ Որովհետև Հոգին անձ է և Աստված, կնշանակե, որ հավատացյալը իր մարմինի մեջ փնագող Աստված ունի։ Գիտեք, ասիկա լուրջ բան է, որ Աստված քու մեջդ, իմ մեջս կփնագի։ Երբ այս գիտակցությամբ ապրինք, որքան ավելի զգուշ պիտի լինենք, որքան ավելի չափավոր պիտի լինենք մեր խոսքերուն։ Եվ եթե Աստված կփնագի մեր մեջ, պետք է, պետք է, որ ես և ցուն հոգիով քալենք, մեր առօրյա քալվածքը հոգիով լալու է, նաև մեր բաշտամունքը հոգիով լալու է, հոգիով, այսինքն Սուրբ Հոգիով, և ապա նաև մեր վգայությունը հոգիով լալու է։
Havadatsialner yes yev tun ashkhari adelutyan gırnank togal shnoriv Surp hokvuyn haduk zarayutyan. Surp hokin guka yev gzoratsnem ez. Hima guzenk tesnel te Surp hokin yegeretsvo mech inch kne. Surp hokin որպես մխիթարիչ գկաչալեր է եկեղեցին գսկսինք հստակացնելով բարձելով թե Հիսուս ինչ կսե աշխար փարով որտեղ այս Para asvazashun chimech yerek tarper imasnerov khorzatsvadze Arachina stertsvats ashkharne inchvor gdesnenk mer shurch'a ponotyuna zarer ot'a areva lusina asghera ait polora Երկրորդ աշխարհ կնշանակե մարդկությունը եւ երրորդ ընկերությունը որ առանց Աստծո է եւ այդ ընկերությունը հագարակ է Աստծո Քրիստոնյային դեսանգունեն Այսինքն մեր դեսանգունեն աշխարհը գնդ կրգե մարդկությունը գազմագերբություն, փիլիսոփայություն, կորձունեություն և արժեքներ, որոնք ընկերության համար կարևոր են, ընկերության կբատկանին, սակայն առանց Աստծո. Որպես քրիստոնյաները սուշ պետք է լինենք։ Պետք չէ սիրենք աշխարհը։ Ոչ այլ գերբարանագից լինենք աշխարհին։ Ինչու՞։ Որովհետև աշխարհի թրությունը ներառյալ գրոնական աշխարհը գադե Քրիստոնյային Շատ աջախ Քրիստոնյա փարը բավական ընդարձակ իմաստով գործածվի Քրիստոնյա երգիր Քրիստոնյա ազգ Փայց Աստծո խոսքի մեջ երբ հավատացյալ կամ Քրիստոնյա Parere gehişvin, gnishanage dvyal antsa antsere gehavadan Hisusin yev gehedevin anor. Yev Hisus khani mu batjarner guda. Arachina Որովհետև մենք Հիսուսի հետ գճանցվինք։ 18-րդ և 20 համարները այդ մասին գսեն։ Եթե իրեն ադեցին, քեզի ինձի բիդի չսիրեն։ Այդ իրականություն է։ Թարերու ընթացքին այդպես եղած է։ Աշխար գադե Հիսուսին գադե անոր հետևորդներում։ Եվ շատ հաջող շրջանակներում մեջ
մեր ներգայությունը ցանգալի եւ փափակելի չլար։ Երկրորդ կարևոր պատճառը, որ մեզ գադեն, որտեղ մենք աշխարհի չենք պատկանել։ 19-րդ համար այս մասին գխոսի, երբ վստահեցանք Հիսուսի, թուն և ես ուրիշ հոգևոր թիրքը ունեցանք։ Հիմա մենք աշխարհի դուրս ենք, Քրիստոսի մեջ ենք և գամ Քրիստոսով ենք։ Այս մարմինով աշխարհի մեջ ենք, բայց հոգևորապես աշխարհի դուրս ենք, որովհետև մենք երկնային գոչում ունենք։ Երրորդ պատճառը, որովհետև աշխարհ հոգևորապես դքեդ է և գույր, 21-րդ համարը գսե, որովհետև չջանցան Հիսուսին, եթե հարցնես շատ մհայերու, անշուշտ կջանչտանք, անիգա մեր Աստվածն է, սակայն անձնապես անոնք հարաբերություն չունին։ Չորրորդ պատճառը, աշխարհը անգերց չէ իր մեղքի մասին։ 22-24 համարները գխոսին այս մասին։ Հիսուս գշեշտե իր խոսքերը և գործերը։ Ժողովուրդ արտարածուցիչ բացատրություն չունի իր մեղքին համար։ Դեսան Հիսուսի գործերը, լսեցին անոր խոսքերը, բայց բոլոր ներգայացված ապացույցներուն հակառակ անոնք անգերց չեն ճանչնար և քայլ չեն առներ։ Սուրբոքին, ինչպես կքաչալերե հավատացյալներուն, երբ անոնք ճաշակեն հակառակություն և ադելություն։ Գլխավորաբար Աստծո խոսքի միջոցով ունենք նաև ավետարաններում մեջ Հիսուսի քաչալերով խոսքերը։ Նույն հոգին, Սուրբ Հոգին գվգայե մեզի հալածանքի ժամանակ, 26-27 համարները, մեզի հիշեցնելով, որ այդ պիսով Հիսուս Քրիստոսի չարչարանքներուն հաղորդ գլանք։ Ուրեմն, հալածանքը, ադելությունը, հակառակությունը մեզ հաղորդ կնե Հիսուսի ճաշակած չարչարանքներուն հետ։ Ողբերգական է, երբ մարդիկ այսպես կոչված գրոնասեր մարդիկ
Աստծո անունը կորձածելով գադեն ու գհալածեն։ Հիմա գգարտամ 16-րդ գլխու 5-րդ համարին։ Սակայն հիմա ես գերտամ զիս գրգողին քով։ Ես ձեզ մեկնալ չհարցներ ինձի, թե ուր գերտաս։ Բայց որովհետև այս բաները ձեզի խոսեցա, ձեր սրդերը դրդմությունով լեցրեցան։ Բայց ես ճշմարիտը գսեմ ձեզի, աղեգ է ձեզի, եթե ես երցամ, քանզի եթե ես չերցամ, մխիթարիչը ձեզի չկար։ Հաբա եթե երցամ, զանիգա ձեզի գղրգեմ։ Սուրբ օքին սաստող վգա է եկեղեցին միջոցով։ Հիսուս 3 դարիներ իր աշակերտներուն հետ կտնված ադեն անիկա գբաշտպաներ իր աշակերտներուն հարցագումներու ադեն։ Սակայն հիմա երթալու վրա է։ Ավելի առաջ այդ իրգունը իրենց խոսած էր և Պետրոս հարցուց, թե իրենց վարդապետը ուր գերթա։ Անոր հարցումը հայտնեց, որ ան ինգզինքով մտահոգ է, քան թե դերոճմով։ Նաև իր հարցումը կենտրոնացած էր անմիջականին վրա և ոչ թե վերջնականին կամ եզրափակիչին վրա։ Անհրաժեշտ է, որ Հիսուս բացատրե, թե ինչու կարևոր է իրենց համար, որինք հորքով երթա։ Անշուշտ գլխավորը Սուրբ օքին է, որ գուքա ու գզորացնե եկեղեցին կյանքի և վկայության համար, և նաև հորը վերադարձող որդին, մեր փրկիչը, իր ժողովրդին համար, քեզի և ինձի համար, շնորած քահին առջև գգենա և գվգայե։ Կարևոր է նկատի առնել, որ հոգին եկեղեցին գուքա և ոչ թե աշխարհի։ Կնշանակե, որ Սուրբ օքին կգործե եկեղեցին մեջ և եկեղեցին միջոցով։ Ութերորդ համարի համալի պարը հանդիմանությունն է։ Հանդիմանություն կնշանակե բացահայտել, լույսի բերել, վճիր արձակել։ Սակայն քրիստոնյաներ պիտի թադեն աշխարհը, մինչ կվգայենք Հիսուս Քրիստոսի համար։ Հավատացյալներ վգաներ են, չփրկվածներ, հանցավոր փանդարգյալներ են, Սուրբ օքին թադաբարդող փաստաբան է։
Ասիկա թատաբարդել չէ, իրողության մեջ պրգության պերել է, պրգության առաջնորդել։ Սուրպոքին գթատաբարդ է աշխարը հադուկ մեղկի համար, ու այդ մեղկը անհավատությունն է։ Քանի օրեր առաջ Instagram-ի վրա գտիդեի Հայաստանի մեջ առաջնորդ մը, գրոնական առաջնորդ մը, հերադեսինի գայանե մը հարսազրույց կունենար։ Եվ հարսազրույցի ադեն, բարձորեն, միամիտորեն, հավանաբար ինքնալ չէր հասկնար, Սավ անոնք Սուրպոքին թե մեղկը կորզեն։ Սակայն Սուրպոքին թե մեղկ կորզելը Հիսուս Քրիստոսի Քողոքթայի խաչին վրա գադարածին չհավատալն է։ Երբեմն Աստծո խոսքի ճշմարտությունները, համարները շատ թյուրությամբ, եթե թեթևությամբ կմեջբերենք առանց թափանցելու, հասկնալու նշանակությունը։ Սուրպոքին գթատաբարդ է մեղավոր արդարության համար։ Եվ կհարցնենք, որու արդարությունը։ Անշուշտ միակ ճշմարիտ իրական արդարը Հիսուս Քրիստոս ինքն է իր արդարության համար։ Սուրպոքին գթատաբարդ է գործված մեղավորը Թադաստանի համար։ Եվ անոր գործված վիճակեն միայն Հիսուս կրնա ազատել։ Հիսուս մեղավորին մեղկեն գազադե։ Հիսուս հավիդենական գորուստեն գազադե։ Հիսուս ազատելու, փրգելու կարողություն ունի։ Եվ ուրիշ մեկը չունի աշխարի մեջ, միայն Հիսուս։ Եվ որքան գարժե այդ մասին խորիլ, խոգալ։ Հավատացյալներ կվգայեն, եվ վգայությունը հավատացյալներուս համար մեծ առանձնաշնորհում է։ Այսպես խոշ մելույն ադեն մեծ պատասխանատվություն է։ Մահվան և գենաց հարց է։ Հավատացյալներ վգայությունը թեթևի առնելու չեն։ Մենք գախյալ ենք Սուրբ Հոգին, որպեսզի ան առաջնորդեն մեզի շիտակ անցին և անցերուն։ Երբ եմ մենք հապջեպ գերբով համմնելու սիրույն, ուզենք որ գհանդիպինք մի քանի նախատաստյուն արդասանել, ասել։ Եվ վերջնալ գխորդանք, որ մենք այսօր անցի մանցերու վգայություն դվինք։
Եթե Սուրբ Հոգի առաջնորդությամբ չէ այդ վկայությունը, այն ադեն այդ գպխի եսասիրութենե։ Ցեվագան արդակին ինքնախապեյության մեկ երևույթն է։ Գսենք, կներգացնենք, որ փամը ըրինք, այդ արդյունքը ժամանակի ընթացքին ինչ կերևի, անոնց որ վգայեցինք քանի հադը ուղիղ ճամփու մեջ են, ուրեմն հավատացյալներուս վգայությունը պետք է առաջնորդվի Սուրբ Հոգիով, ոչ թե միայն որպեսի մեզի շիդակ մարդոց, շիդակ անցին անցերուն առաջնորդե, այլ նաև մեզի դա շիդակ փարերը, խոսելու, արդահայտելու, և նաև կարողություն դա որպեսի համբերությամբ այդ ծառայությունը լա, և այդ ծառայության մեջ հայրը հարավորվի։ Ուրեմն վկայության համար սպասելու ենք։ Հանձնվելու ենք Սուրբ Հոգի առաջնորդության։ Որպեսի անիկա մեզի առաջնորդ է շիդակ անցին, որինք արդեն այդ անցին բադրաստած է, հողը բարարդ է, մեզի գուդա շիդակ խոսկեր, որպեսի սերմերը ծանենք այդ բարարդ հողի մեջ, և այս ծառայությունը գադարենք համբերությամբ, և միշտ պատրաստ լինենք ամեն բանի մեջ, որպեսի Աստծո փառքը երևնա, Աստված փառավորվի։ Վերջի վերջո մեր նպատակը, մեր միակ նպատակը այդ է, և այդ կմնա։ Հիմա քանի համարներ կգարթամ, 12-րդ համարեն, 16-րդ գլխում 12-րդ համարեն։ Ձեզի դագավին շատ բաներ ունիմ ասելու։ Բայց հիմա չեք կրնար դանիլ, իսկ եվ ինք ճշմարության հոգինքա, ամեն ճշմարության բիդի առաջնորդեցեզի, վասնզի ոչ թե ինք նիրմե բիդի խոսի, հաբա ինչ որ լսե զայն բիդի խոսի ու կալիքները ցեզի բիդի բատմե։ Սուրբ Հոգին երրորդ քորձը, երրորդ ծառայությունը եկեղեցին, եկեղեցի մեջ որպես ուսուցիչ Սուրբ Հոգին գգարավարե եկեղեցին։ Գիտեք, Հիսուս միշտ ուշադիր էր,
ուշադիր որ ճշմարտությունը գամած գամած հանքրվանով ներգացնե իր աշակերտներուն եւ ասիգա միայն գրնա անել իմաստուն վարդապետը իմաստուն ուսուցիչը ճիշտ նման է որ երագետ թերմը կսրսկեն եւ գամած գամած կուդան որպեսի մարմինըդ ընդունի Այդ առումով Հիսուս իր աշակերտներուն գխոսեր բայց բոլոր ճշմարտությունը մեկ անգամ են չեր դար չեր հայտներ որտեղ պիտի չգրնային մարսել պիտի չգրնային հասկնալ պիտի չգրնային ընդունիլ այսօր եկեղեցվո ուսուցիչը Քո ուսուցիչդ եւ իմ ուսուցիչս Սուրբ Օքին Սուրբ Օքին մեզի գսորվեցնե Սուրբ Օքին նույն ըսկսպունքին գհետևի այն ըսկսպունքը որ Հիսուս որդեգրած էր եւ իր աշակերտներուն գբացադրեր գբատմեր մեր բետ եղած չափով Սուրբ Օքին ճշմարտությունը գուդա գուդա եւ պատրաստ ենք ստանալու եթե պատրաստ վիճակ չգա Սուրբ Օքին դալը Սուրբ Օքին փածադրելը օգուտ չունի Նաև պետք է կիդացինք, որ Սուրբ Օքին քորձը չէ բաժնված որդին քորձեն կամ հոր աստծո քորձեն։ Երբ են մարդիկ կսեն Սուրբ Օքին ինձ առաջնորդեց։ Եվ գտեսնենք շատ դարօրինակ բաներ։ Սուրբ Օքին առաջնորդությունը պետք է հաշտ եւ համերաշխ լա Հիսուս Քրիստոսի ուսուցումներուն հետ։ Ինչ որ Հիսուս Քրիստոս սորվեցուց, ինչպես որ Հիսուս Քրիստոսի կործելագերտն է, պետք է այդ հաշտ եւ համերաշ լինա Որքան աջ խավարացյալներ շատ աժան գերբով ինձի Սուրբ Օքին առաջնորդեց որ այս բանը ասեմ այս բանը անեմ անոնք չարաչար գսխալին անիգա Սուրբ Օքին կործը չէ Անիգա իրենց կործն է, իրականության մեջ սատանային հոգին է, որ իրենց կխափե, իրենց կհամոզե, թե որպես թե շիդագը գնեն։ Այդպիսիները սատանային կողմը մոլորված են։ Հիսուս ճշմարտություն է։ Իշեք Հիսուսը սավ ես եմ ճամփան ճշմարտությունը եւ կյանքը խոսքը ճշմարտություն է ես Սուրբ Օքին համար ալսված է ճշմարտության հոգին եւ այս վերջին գարտացված բաժինի մեջ եւ ուր որ հոգին գործե հոն
Hüşmardukyun laluye ambayman. Supokin usutsuma arakyalneru miçotsav darperçel Hisusi sorvetsutsadzen. Hokin zarayutyunne. Սուրբ հոգին ծառայությունն է հարստացնել մեզ քեզ եւ զիս Աստծո ճշմարտությամբ Աջիգա իր կորզը ինչու հարստացնե որտեւ Աստծո խոսքը մեծ հանք է ոսկիով արծաթով եւ Tangakin karerov. İnç urahutune unenal hokin. Vorgelu savore. Gelu savore ir hosge. Yevge haytne mezi. Hisus Kristos'a. Սուրբ հոգին գլուսավոր է Եվ գհայտնե որբեսի օրեոր ավելի ճանչտանք մեր փրկիչը Հիսուս Քրիստոս Եվ մեր շարքյան հարցումը Ինչու՞ սերդենք Աստծո խոսքը Որբեսի մարդոց է գրոնական խոսակցություն եւ կամ միջապանություն ունենանք ինչու՞ կսերդենք Աստծո խոսքը որպեսզի ցույց տանք թե մենք հոգևոր բաներ գիտենք կհասկանանք Ցույց տանք մեր կարողությունը մենք կսերդենք Աստծո խոսքը որպեսզի Հիսուսը տեսնենք Հիսուսը տեսնել մեր նպատակը լալու է խոսքի մեջ Զասված ավելի մոդեն ճանչնալ մեր նպատակը լալու է խոսքը սերդելու մեջ։ Եվ ապա փառավորել հոր Աստծո մեր կյանքերով։ Ահա Աստծո խոսքը այսօր համար կսերդենք, այսօր համար պետք է սերդենք։ Որպես Հիսուս Քրիստոսը տեսնենք Որպես Աստծո ավելի ճանչտանք Եվ փառավորենք մեր առօրյայի մեջ մեր կյանքերում մեջ Թող Սուրբ Հոգին Խորձածե ամեն մեկս Որպես քաջ Եվ Havadarim vganer lang Եվ վգայություն ունենք Եվ վգայության առաջնորդողը զորացնողը խոսք տնողը Սուրբ Հոգին է Սուրբ Հոգին լալու է, որպեսի փարի արդյունք ունենանք. Այսօրվա համար այսքան, սիրելի հավատակիցներ, եթե դեռ կյանք տա, հաջորդ անգամ կշարունակենք,
16-րդ գլխու 16-րդ համարեն մինչև վերջը։ Աղոթենք։ Դեր շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք, որ այս բաղը մեզի ընձայեցիր։ Մեր վազվզուկ են, բարբերը սպաղումներ են, ահա ժամանակ հատկացուցինք քու խոսքդ սերդելու։ Ուզենք քեզ ավելի մոտեն ճանչնալ, ուզենք ավելի քեզ ճաշակել, ուզենք ավելի քեզ սիրել, Օր Տեր։ Դու մեզ սիրեցիր և քո սերդ քաղցրել։ Օրեոր ախորժակով ճաշակել դուր մեզի քո սերդ։ Փառկուդանք Սուրբ Հոգին, որ անիկա մեր մեջ կփնագի, անիկա կգործե եկեղեցի մեջ և եկեղեցի միջոցով, դուր որ միշտ իրեն առաջնորդության հանձնված լինի։ Բզդիկ կամ մեծ խորձեր, ինչ որ պիտենենք, իր առաջնորդությունով լա։ Ինք թող գարավարե մեզ և ուսած կերբովը խորձած է, և մենք ալ հնու հնազանդ խորձածվինք։ Գաղոթենք, ով դեր այս ժահրին համար, համաճարագին համար, որ շատերու սրդերը գթողացն է, դուր որով դեր թողացող սրդեր քու մեջըտ, քու խոսքիտ մեջ հանքիստ կտնեն։ Քեզի գհանցնենք փոլոր վարագվողները, փոլոր հիվանդները։ Կաղոթենք բժիշկներու, հիվանդաբահվիններու, փոլոր ծառայողներուն համար, անոնց ուժը զորացնես, անոնց նվիրումը բազմապատկես։ Շատ հոգիներ հավիտենական գորուստ կերտան այս ժահրին միջոցով, դուր որով դեր աստարարությունը լամարդության և մարդիկ արթնան, մարդիկ Հիսուսի դառնան, փրկվին, որպեսի հավիտենական բաժանում հավիտենական գորուստ չերթան։ Կաղոթենք հայության համար, կաղոթենք Արցախի համար, կաղոթենք Հայաստանի իշխանություններուն համար, խնդրելով, որ սեր միապանություն բարգեպես, անհատապես և հավաքապար թող ամեն մեկ անձ, ընտանիք, քաղաք, քյուղ քեզ ճանչնա, քեզի պատկանի հոգիով և ճշմարտությամբ, ոչ թե անունով։ Կաղոթենք, ով դեր, որ քու եկեղեցիդ արծնծնես և քու եկեղեցիդ խորձածես ավետարանի փրկության պատգամը հաղորդելու։ Դարբեր երկիրներ դատնաբի մեջ են, դարբեր վերիվայրումներ ունին, այդ բոլորեն տուն դեղիակ ես։ Եթե քո ծրագիրը դեմ միջամտել,
kugam kut ortyalan. Amen aden, amen pani mech. Gseng vor kugam kut ortyalan. Mez khonar bahe. Yev ku siruit mech khorasuzvats bahe. Bahe mer entanikner, mer sirelner. Mer bolor yegegetsiner ur vor havadarmutyam anxartakh kerbov ku khoskut k madagararvi ortne karozichner ortne kuyrer yegpayrner yev shnore vor poloris havidenagantyun mer archev desnen Եվ հավիդենականության համար բդուղ, հերով, արդաթրով, սուրբեր, քույրեր և եղբայրներ ընանք։ Քեզի կհանձնվենք, որովհետև միակ մեր աբավենը Թունես։ Մեր պրչին Հիսուսի անունով գաղութենք։ Ամեն։ Աստծո փառք ու դանդ, որ այս երեկո գրցանք այս օրտյալ բահը միասին վայելել, դերոջը ներկայությունը ճաշակել, քիչ ավելի մանրամասն խոսքը հասկանալ, մեզի կմնա այլևս կորձատրել այս Խոսքի լույսովը քալել եւ ապրիլ դերը զորացնեք ես ուր որ ես ինչ վիճակի մեջ որ ես քո պետքերուդ համար իրեն թիմ եւ իմ ագսեմ առողջ եղեք Սակայն այս հարապոպող աշխարի մեջ Հիսուսով ապրեցեք։ Գիրակի առավոտ անշուշտ 11-ին մաշտամունք ունինք, վրնակ կալ հերավորություն բահելով աբահով վիճակի մեջ միասին գրնանք դերը բաշտել։ Եթե դժվարություն ունիք, ուղագի եթերով գրնակ Tidel, müşt hedanu denk, vor marminov, yev hokiyov, aroxç lak yev aroxç mnak. Yev yegov yerek şapti, jamı yotin, deroçu koski serdo oturna gışaruna gen. Yev imagasem, harikişer, dernatsez, amin.